Արևցես, Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արհեսներն Արեմդյան Հայաստանի մեջ։ Նոեմբերի 9-ի հայտարարութենեն ետ, Ադրբեջանի զինյալ ուժերը Արցախահայության նկատմամբ կատարած են 69 հանցագործություն։ Արցախի խերխանի մեջ բարեկարգելու աշխատանքներ նախատեսված են։ Արեմդյան Հայաստանի Հանրապետության հյուպատոս Գիլերմո Գարամանյանի հարցազրույցը։ Ջավախքի 4 քյուղական ճանապարհներ պիտի ասֆալտաբադվին։ Արեմդ հայրենի փարփարի հնչողությունը, աչակցինք Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստադասության։ Հնագույն ժամանակներեն Արեմդյան Հայաստանի մարաշը ծանոթ է իբրև արվեստներու և արհեստներու ձաղյալ կետրոնմը, ուր հայկական ներկայությունը միշտ լսկալի եղած է։ Այսպես ներցագությունը, ներգարարությունը, գոշկագարությունը, գահակորձությունը, ոսկերչությունը և այլն, հայոց սեփական արհեստներն են։ Արհեստներով գսպավին և քաղաքի և քյուղական շրջաններու մեջ, Քավարի բնակչության քերագշրով մեծամասնությունը խաշնարածությամբ և երկրագործությամբ գբարաբի, քյուղերու բնակչությունը երկրագործութեն է և անասնաբահութեն է զատ գսպավի փայտամշակությամբ, շրջակա անդարներեն ծառեր գդրելով քերան, հեծան, մարտակ ու այլ ադաղցներ կպատրաստեն։ 20-րդ տարի սկիզբները շերամապուծությունը իբր շահավետ գործ կսկսի ուշադրության առարգալ լալ, սակայն շերամապուծությունը եւս ինչպես շատ ու շատ արհեստներ գտաթրի մարաշեն հայ դարին բարբումով եւ անհետացումով, արհեստներու այլազանությամբ եւ արադությամբ անհամեմատ հարուստ էր մարաշ քաղաքը։ 2020 թվականի նոեմբերի 9-ի երակոմ հայտարարութենեն ետ մինչև 2022 թվականի հունվարի 1 Արցախի Հանրապետության վերահսկողության տակ գտնվող հայկական բնակավայրներուն հարագից հատվածները դեղագայված ադրբեջանական զինված ուժերու կողմէ Արցախահայության նկատմամբ կատարված է 69 հանցագործություն, որոնց կապակցությամբ հարուցված է ընդհանուր 54 քրեական գործ։ Այս մասին տեղեկացուցած է Արցախի Հանրապետության թադախազությունը։ Դվյալները կփաստեն, որ երակոմ հայտարարութենեն ետք Ադրբեջանը բարբերաբար գխախտե գրագի ու ռազմական գործողություններու լիակադար դադարեցման պայմանը, որու հետևանքով գսպաննվին մարդիկ, կխախտվի և կճնշվի մարդու քոյության և ապրելու համար անհրաժեշտ բարձակույն իրավունքներ։ Ադրբեջանի ապեկչական և ցեղասպան գործողություններու ընդարձակումը զսպող գործոններ կշարունակեն դարձյալ մնալ հայ զինվոր և ռուսական խաղաղապահ ուժերը, գսպի Արցախի Հանրապետության թադախազության հաղորդակրության մեջ։ Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի Խերխան գյուղի մեջ 128 բնակիչ գաբրի, այս մասին ասաց է Խերխանի համայնքապետ Գրիշա Գարաբեդյանը։ Համայնքապետը ներկայացուցած է գյուղի ազատ բնակֆոնդի մեջ 18 տուն ունինք, որոնք սիրով կդրամատրենք տեղահանված մեր հայրենագիտներուն։ Դպրոց կհաջախե 15 աշակերտ, գյուղի մեջ մանկաբարձ չի գործեր, սակայն նախադպրոցական դարիքի 16 երեխա ունինք։ Գարաբեդյանը որպես քյուղի հիմնական խնդիր առանձնացուցած է գազաֆիկացումը, ներհամայնքային ճանապարհներու անմխիթար վիճակը։ Անդրադառնալով բնակչությանը սպահվածությանը, մեր զրուցակիցը տեղեկացուցած է, որ քյուղացիի հիմնական սպահվածությունը քյուղատնտեսությունն է, անասնաբահությունն ու հողագործությունը։ Արեմդյան Հայաստանի Հանրապետության հյուպատոս դոկտոր Գիլերմո Գարամանյանը Ռոզա Մարգարիտա Թութունջանի ղեկավարած «Հայաստան, ես այստեղ եմ» ռադիոհաղորդման տված հարցազրույցին անդրադարձած է Արեմդյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանի հունվարի 19-ին դեղի ունեցած Zoom ադենախոսության։ Հայաստան պետության 102-րդ տարեդարձին և աշխարհի կարևորագույն երկիրներու կողմէ Հայաստան պետության սահմանադրության։ Ախալքալաքի մունիցիպալիտետի Խանդով, Վարևան, Լոմադուրց, Բուրնաշետ, Ղադոլար, Հոգամ, Քարձեփ և Թատեշքուղերու ճանապարհներու ասֆալտաբացման համար հատկացված է 4,404,244 լարի։ Աշխատանքներ իրականացնելու համար Ախալքալաքի մունիցիպալիտետի քաղաքապետարանի պետական քնումներու ծառայությունը հայտարարած է քյուղական ճանապարհներու ասֆալտաբացման 3 դենթեր։ Աշխատանքները կհամարվին երկար ժամկետով, քանի որ նախատեսված է կատարել 2 տարվա ընթացքին, թեև քաղաքապետարանը չէ բացառած, որ անոնք հնարավոր է ավարտին հասնին 1 տարվա ընթացքին։ Պետական բյուջեի կողմէ ֆինանսավորվող նախագիծերու աշխատանքներու արժեքի 95%-ը կվճարէ պետությունը, իսկ առնվազն 5%-ը տեղական բյուջեի են։ Արևմտ հայրենը ժամանակակից հայրենի 2 ստանդարտացած ցևերեն մեկն է, մույսը արևելը հայրենն է։ Այս հիմնականը հիմնված է Իստանբուլի հայկական փարփարի վրա, ի դարբերություն արևելահայրենի, որը հիմնականը հիմնված է Երևանի փարփարի վրա։
Մինչև 23-րդ տարի իսկ իսպե Օսմանյան գայսրության մեջ նույնպես կխոսեին արևմտը հայդար փերփարներով, հատկապես արևելյան շրջաններուն, որոնք պատմականորեն հայապնակ եղած են և հայտնի են որպես արևմտյան Հայաստան։ Ներգայիս օգտագործվող արևմտը հայերենի խոսակցական կամ փարփարային տեսակները կներարեն հեմշինցիներ ու գոմե խոսվող հոմշեցին, Սուրիայի, Քեսաբի, Լաթակիայի և Ջսր Շողուրի, Լիբանանի, Անջարի և Թուրքիո Ստամբուլի ու Վակֆլի հայերու փարփարները, նույնտեղ ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Հարկելի հայրենագիտներ, արևմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսությունը չի սպավիր ինքնաքովաստով։ Մեր դարիներու աշխատանքը նպատակ ունի բահբանել և զարգացնել մեր հայրենագիտներու մոտ հայրենիքի հետ կապը։ Պատմական այս շրջափուլին մեր բոլորիս բարձքն է ու կանգնիլ մեր ազգային մահանչադիրության։ Միասնապար հանդիսանալ, ընդդեմ մեր առջև կանգնած մարդահրավերներուն և հասնիլ մեր արդար իրավունքներու հաստատման, որը ցավոք ժամանակակից միջազգային հարաբերություններու մեջ հանդեսված է։ Մեր պայքարը հարադև է, պայցանոր հաղթանակը անգասելի։ Արևմտյան Հայաստանը կգնգալեց էր կորձուն աչակցությունը այս դժվարին ճանապարին, որը պիտի անցնինք միասնապար։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք դրդունչկ Մարալ Այվազի կատարողությամբ։ Abril o abril Yergunki astre Otuzlecinge Gunnan martik vorla tsogmu chunin Yev mahamertsna buze yergupan Nahkyankı Տեսահոլովակյան ողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։